Բարև բոլորին, այսօր Մադրիդյան դերբին է, այս մրցաշրջանի առաջին Լա Լիգայում Ատլետիկո Մադրիդի մարզադաշտում այսօր փորձելու ենք պայքարել նրանց դեմ լավագույն ներկայիս ժամանակներում Մադրիդով, ֆանտաստիկ մեկնարկային կազմ, մի փոքր զարմանալի է, որ Ջուդ Բելինգեմն է խաղում, բայց կարծում եմ, որ վնասված չի ստանա, որովհետև իր վնասվածքը նախկին ուսի հետ էր կապված, ցույց է տալի Ալենը, ուսի հետ էր կապված վնասվածքը, բայց իր ուսի վնասվածքը չի կարող իրան խանգարել, որպեսզի ինքը այսօր էլի վնասված ստանա, որովհետև ոտքի վնասված չի կամ ինչ որ այնպես վնասված չի, որը որ խաղի ընթացքում շատ է օգտագործվել իր մարմնի հատվածներից։ Նենց որ սպասում եմ, որ Ջուդ Բելինգեմը լավ հանդիպում անցկացնելու, վստահ հանդիպում անցկացնելու, բայց ես չգիտեմ ինչքանով է ճիշտ իր մեկնարկային կազմ դնելը, որովհետև Մաստանդոնը նախորդ խաղին արժանացել էր մեկնարկային կազմին այս խաղին լինելու, բայց ունենք այն ինչ ունենք, Ալոնսոյի որոշումը այսպիսին է, վստահ Ջուդին, մենք բոլորս Ջուդին ճանաչում ենք ու փորձում ենք Ջուդի վրա հենվել։ Այսօր լավ հանդիպում եմ սպասում ես Չուամենից և Կարերասից առանձին հատուկ։ Ինչ ես մտածում, ով է MVP-ն։ MVP? MVP. Վինի Ջունիոր։ Վինի Ջունիոր։ Ես ասում եմ Չուամենի կամ Կարերաս իմ կարծիքով։ Խաղի հանդիպումը կավարտվի 0-3 օգուտ Մադրիդի Ռեալի։ 3-2։ 3-2 օգուտ Ռեալ Մադրիդի։ Ալենը կարծում եմ մենք երկու գոլ ենք բաց թողել։ Պրինցիպի ոնց որ Ռեալը սիրում, միշտ вообще մենք գոլ ենք ուտում։ Գնանք հանդիպումը դիտելու, առաջին խաղը սկսվում է։ Հալա Մադրիդ! Սի! Մեր կապիտանը Կարվախալն է, ու ես կարծում եմ, որ կապիտանը իր կարիերով իհարկե արժանի է լինելու կապիտան, բայց իր հոգեբանությամբ կարծում եմ այդքան էլ արժանի չի կապիտանի, որովհետև այս վերջում ինքը իրան ոչ կապիտանի պես պահեց և թիմին կարելի ասել պաստավկա արեց։ Ալենը ոնց որ խուլամրների համար մեկնաբանի կողս, ինչ եմ ես խոսում։ Ատլետիկո Մադրիդը կոնկրետ Ռեալ Մադրիդի դեմ տրամադրվում է ֆանտաստիկ։ Խաղակեսը դեռևս չի սկսել, ասենք Ատլետիկոն այս սեզոնը բորշել է միշտ, բայց հեսա Ռեալի դեմ նայեք ինչ պախատ են անելու, դա իրենց կյանքը դնել են դաշտում։ Ինչ այլ է, օպար։ Սիգնալ են տալի։ Կուրտուան անցած խաղից ճիշտ փոխանցում չի կարում ոտովանի։ Ապրես, Միլի։ Մի ափսոս։ Всё-таки 4։ Էս ինչ է, 5 պաշտպան ենք ապե։ Դե հա, բայց հիմա 5 ենք ապե։ 5-3 2 է սխեման։ Նա Մբապեն ինչ դանդաղ է պրես անում։ Միլիտոն էս ինչ էր ապե։ Կատից արեց։ Ապե էս ինչ է, բայց իսկ մաղ օֆսայդ էր ապե։ Իդ ինչ պաս էր բայց։ Միլիտոն էս ինչ արեց ապե։ Նավ սիները բարձի բաները։ Խաղից առաջ նախախաղային ուղի եթեր էինք անում ու ասին Միլիտոն խաչաձևից հետո տրամա ստանալ, ինքը շատ լավ է խաղում, բայց խաչաձև է կդրե։ Ու Ջունիորն էլ ասում է, բանը խաչաձև է կդրե ու իրենք վնասվածքներ են սկսում ստանալ։ Ու լստե։ Ասենսիոյի բախտը ոնց է մեզ միշտ բերում։ Ես ինչքան ունեմ, բա խփես ոտին, գնդակ իմ տի խփել, ոտին խփել։ Բա Հաալանդի ձախը չէր։ Այսի Կարրասի դիրքային էր ապա։ Էլի Միլիտոն դիրքային էր լավ բանց։ Այն Բարիոսը շատ ուժեղ է։ Նույն սխեմայով են խաղում։ Ինչն է։ Իրան։ Չէ, 5-ն է, 5, 3, 2։ Подача в штрафную. Там скидка опасная. Да. Не доходит мяч. И можно еще раз попробовать. Навес, удар, гол! Забивает Атлетико! Կարերաս։ Բարիոսը, չէ՞ ո՞վ է։ Չուամենի վրից խփեց։ Разворачивается Хулиан Альварес. Следит за ним Эдер Милитао. Передача в свободную зону. Барриос! И еще Դատարկություն էր, ընկեր հենակետայինի դիրքը։ Ապրես։ Новых клубов. Передача на Сёрлота. Сёрлот обгоняет и столкновение. Да. Здесь արդեն դեղին պիտի տա։ Дин Хьюйсон. Երկար եմ մտածում, ապա շատ ու ես իմ ինչ ասում օրինի։ Атлетико выдавал матч с Вильяреалом. Мбаппе, Мбаппе врывается в штрафную. Мбаппе! Գոլ ասո! Պրոստը ոչ մի բանից։ Այ էս է Մբապեն ընկեր, անցած տարվա Մբապեն էս չէր։ Անցած տարվա Մբապեն էս չէր ու էս Գյուլերին էլ չունեին որ էս պասը տար։ Ֆանտաստիկա էր դա։ Գժանոց ընկեր ուղակի, հանգստացրեցին ու գոլ։ Սա խաղին է։ Երկու հատ պաս պրոստը պիտի խաղենք, էդ չէին կարող անենք։ Վաու, շատ ուժեղ պաս էր ընկեր։ Լավ դրիվ են։ Килиан Мбаппе такое исполняет. Սաղ վաղ պո գետին էր նայել, տեսա։ Մի վայրկյան գոլերին չնայեց։ 8 գոլ, որից երկուսը պենալ։ Նայքու։ Դեմը։ Ուա, պրես դու ապրի ասենը չքնավ։ Ապրես ջուդ։ Օ, Գյուլեր MVP։ Ես իմ ինչ խաղ չի եթում էլի ուղղակի ընկեր դաշտում։ Նս շատ բաներ չի կատարվում։ Գնդակը պրեսինգի ինչ որ սխալներ ա անդադ դաշտում։ Պրեսինգից բխող սխալներ ան ճիշտ։ Проходит. Լավ, լավ։ Винисиус развернулся, оставил под удар. Գյուլեր! Գոլ գոլային! Արդա Գյուլեր Վինիսիուս։ Ով սարքեց։ Լենորմանը։ Во многом он сделал. Վինին արա, ինչ պաս գցեց։ Լենորմանը։ Մբապեն էլ Վինին տվեց։ Հանգես։ Վինի, Վինիսիուս, Արդա, Արդա Գյուլեր MVP, MVP, Արդա Գյուլեր MVP։ Կարերաս Որպես MVP։ սախ եզրում ոնց Լենորմանին ու մյուս ով էր, Ժուլիանոն էր, հավքեց հետը թարավ։ И действительно Կոկեն էր неудачно ոնց։ сыграл. Արա, Նայ, ինչ պասա գցում։ Ուղիղ Magnifique, mon frère, magnifique։ Мы уже увидели. Լենորմանի Լուլիոնենտեին նայ։ Убрал одним движением. Իդեալական։ Դաժե գետնից հպումից հետո Получается гол плюс пас Арды. Յան Օբլակ։ Ян Գյուլերին ուզում է MVP դնե, խի չդրի։ Следовал качество Реала. Գյուլերս գերբը պաչում է։ Никогда Давай, не Сюш. сдаваться. Ռոфախալին ինչ էր աբոպե։ Кажется, я уж не знаю, Մենակ какое չասես խաչաձև։ значение правил, действительно. Во всяком случае, Մենակ չասես խաչաձև ընկեր։ Տվեց ջարդ։ мы сейчас увидим это на повторе. Так Ոչ, ոտը ելավ։ в плане не разглядеть. Ոտաս ելավ վակից։ Կայնեց ոտին արա ոսկորի վրա։ Ոտը ջարդեց արա։ Ну и ну, это Կարվախալին ցույց տվեք, հիմա գոլը կարևոր չի։ Չէ, նորմալ է, նորմալ է, Կարվախալը հանգիստ, ոնց որ կշարունակի խաղը։ И опять будет подавать Хулиан. Մբապեն կողքին ինչ են բալե բատե տանում։ И прессингует, и отдает, и забивает, и угловые. Вот сейчас подача, удар, и 2-2! Ինքնագոլ Ում կպավ։ 2-2! չի ունել սա բարձր։ Այսօր ասել եմ լավն է, վատ են խաղում։ Ձեռ էր, ապա ինձ է թվաց ձեռը կպել։ Была игра рукой, все поздравляют Александра Сёрлота. Ձեռով է մտել։ Նայ ասում արա։ Ձեռ էր ապե։ Վենա դեմքին կպավ մտավ գոլ Անգլիայի։ Ձեռին էր։ Ձեռ էր ապե, ձեռով գոլ էր։ Ես իմ ինքնագոլ էր անում։ Չէ, դու իրանք դաժե չէին ուրախանում Ապա ապե։ ինձ թվաց Սորլոթի են Բայց իրանք չէին ուրախանում դաժե, բայց այսինքն նորմալ դիրք չի ձեռներ, էլի։ Էս է։ Մաքրություն, մաքրություն։ Vamos Real, vamos arbitra. Պենալտի։ A favor del Real Madrid. Vamos. Կառս վատագույն։ Կառս ծերի տանկյունային ելելի։ Прессингует сегодня, это не наш Չկա մաքուր է։ прессинг пока. Ստե կուշանա, ստե կփախնի հետևից, Կառերաս ձիգ խաղա էս խաղը։ Сёрлоту. Մենդիս հեսա հետ է գալի, ոչ բան չկա։ 7 րոպե։ Извиняется может. Забегает Альваро Каррерас. Каррерас первый на мяче. Դու Дал. Разворот, передача, удар. Օպս դալնի կարար է խփել։ Нужно было Арде Гюлеру Բայց Վինից։ Джуд Беллингем Վինին էլ մաղ ասում եմ, MVP լավն է այսօր։ дал. Пока Գոլից հետո իրանց։ Джуда. Օ, Подача в штрафную. Шарлот! Հաուսեն ինչ է, հա էլի Հաուսեն ինչ է բորշում արա։ Правилам Александр Серлот. Теперь уже 2-2. Չի կարող ընկեր Հաուսենը։ Дин Хёйсен действительно проигрывает. Թռնում է գոնե։ Ապա չի պայքարում հետը, ինքը գնդակի հետ է խաղում, ոչ թե պաշտպանի, հարձակողի։ В этот раз навешивал Давид Ганс. Ու չասես ո՞ն է։ Էս ինչ է ապե։ Позапрошлого сезона. Էս ինչ է։ 3-1. Առաջին խաղակեսն ավարտված է, Նիչա ենք խաղում Ատլետիկո Մադրիդի հետ, առաջին խաղակեսից հետո լավագույն ֆուտբոլիստ կարծում եմ Արդա Գյուլեր, երկրորդ լավագույնը Վինիսիուս Ջունիորը, որ ֆանտաստիկ պայքարում էր։ Թիմը այսօր այդքան էլ լավ տեսք չունի, ինձ թվում է սխեմա շատ սված սխեմա ենք ընտրել, շատ շարժումները շատ է այս սխեմայի մեջ, խաղացողները դիրքերով անդադ փոխվում են, հետո հետ են գալի նույն դիրքին ու բաց թողումներ ա լինում։ Ատլետիկոն հիմնականում օդային էլ խաղում է, օդային պայքարների ժամանակի դիրքայինը շատ կարևոր է, դիրքային պաշտպանությունը։ Իմ կարծիքով այդ է պատճառը, որ մենք գոլ ենք ուտում, այս երկրորդ գոլը առավել ևս, առաջի գոլը դե բնականաբար ածկոկից հետո մի հատ էլ նավես էր, այդտեղ կոնկրետ ինչ որ մեկի մեղադրել պետք չի, Կուրտուային ու Չուամենին կարելի է մեղադրել առաջի գոլի մեջ, երկրորդ գոլի մեջ կարելի է մեղադրել Հաուսենին ու էլի Կուրտուային։ Չնայած Կուրտուան կարող է չէր կարա երկրորդ գոլը փրկեր, բայց Կուրտուան այսօր իմ կարծիքով վատագույնների ցանկում է։ Կուրտուա, Կարերաս եւ Հաուսեն խաղի վատագույն ֆուտբոլիստներ առաջի խաղակեսից հետո, հույս ունեմ երկրորդ խաղակեսում կվերանայվեն, նաեւ Կարերասին ամեն դեպքում կարծում եմ, որ փոփոխություն է այսօր։ Բայց ես ինչի համար էի օրինակ մտածում, որ այսօր Կարերասը ու Չուամենի լավն է լինելու, որովհետեւ իրանք դեռևս մենակ լավ են խաղում։ Ու այսօր ես գիտեի, որ Կարերասի ֆլանգը շատ ձիգ ա լինելու, շատ են հարձակվելու վրեն։ Ու ես սպասում եմ, որ ինքը այդ սաղին չեզոքացնելու է, բայց փաստացի չկարողացավ չեզոքացնի։ Դրա համար ես Կարերասին MVP էի մտածում։ Իսկ Չուամենին մտածում էի MVP, որովհետև կենտրոնում մտածում էի, մենք հարձակման գծում հենակետայինը շատ է աշխատում Ատլետիկո Մադրիդի դեմ, բայց փաստացի այսօր հենակետային չունենք, այսօր ունենք 3 կենտրոնական պաշտպան, որոնցից մեկը Չուամենին է։ Հարձակման ժամանակ էլ շատ քիչ է Չուամենին օգտագործվում առհասարակ։ Հիմնականում Ջուդ Բելինգեմ, Ֆեդերիկո Վալվերդե ու Գյուլեր են աշխատացվում։ Իսկ Մբապեն հիասքանչ, ուղղակի մի պահ մի գոլ, Մբապեի վրա ոչ վատ կարամ ասեմ, ոչ լավը, մի պահ մի գոլ, ոչ լավն էր, ոչ էլ վատն էր։ Իսկ Վինիսիուսը այսօր ուղղակի պախատ է անում դաշտով, մալադես Վինիսիուսին, այ անցած խաղից հետո, անցած խաղը հաշված այսօր էլ հետը շատ լավ հանդիպումներ է անցկացնում, հույս ունեմ երկրորդ խաղակեսում կշարունակի։ Կարծում եմ Ալոնսոյի միջամտությունը պետք է երկրորդ խաղակեսի համար, որպեսզի լավ ընթանա։ Հալա Մադրիդ, գնացինք երկրորդ խաղակեսը նայելու, իմ ասած հաշիվը արդեն չի եղել, հույս ունեմ կհաղթեն գոնե։ Օ, նայով մտավ։ Առաջին խաղակեսից հետո փոփոխություն մի անգամից Էդեր Միլիտոյի փոխարեն Ասենսիո։ Միլիտոն լավ չի ապե ուրեմն։ Իսկ թվում է հատուկ Զամենը չի արել, ձգել է, որ գոնե Զամենը չկորցնենք։ Որ ասում են բախտը բերում է Ասենսիոյի, սրա հետ եմ։ Օ, Ասենսիո! Беллингем по бегу сразу. Передача, Килиан Мбаппе падает. Судья показывает удар от ворот. Վառն է, ինչ է։ Судно таких ситуаций Ես համար չեն դնում պենալ։ На ноги. Что же там в ногах? Էս ինչ ձև սուզվա վարա։ Когда это футбол. Вот здесь не было Մբապեն արդեն պենալի ֆանատ է դառնում։ Особенно не Արդեն Մբապե է անունը էսա։ Есть вот этот столб, Александр Сёрлот, на него можно навешивать, он может О! бежать. Сейчас, например, передача, Нико Гонсалес Ասենսիո! получает. Ռաուլ։ Хулиана Альвареса Ֆեդե։ штангу. Здесь продолжается атака. Еще один навес, удара не будет. Но здесь играет опасно и пенальти. Пенальти показывает и желтую карточку. Պավտորը դեք παλում է, սա կտենանք։ Получил совершенно безрассудно Օրա, տվեց здесь, Բենին, сыграл Арда Гюлер. Скорее всего, он игрока не видел. Ну или чё, бегает по Բայց инерции. գնդակ է խաղում, է Такое առաջինը։ движение, но здесь просто никакого другого Բայց չի դե, դա չի տենում, ընկեր գնդակ է պրոստը խաղում։ Ապե բաց ոտ չի էդի։ Հա, բայց եթե դու գիտես, որ դեմդ մարդ կա, Բայց պատահական ֆոլ է էլի ֆոլ չի։ Пытается это աջ վերև բարձր է խփելու։ С пенальти. Կուրտուայի պահելը չեմ հավատում։ Сейчас давить будет стадион. Это важная дуэль. Именно с 11-метрового. Աջ բարձր։ Хулиан Альварес разбегается, бьет! Կարար պայր, ապե, կարար պայր, ընկեր, շատ վատ խփեց։ Սա նավեսից ենք ուտում, ապե։ Ոնց չի պահում, վատ ընկեր, ա շատ վատ ա պահում, ընկեր, Կուրտուանը վատագույն, ընկեր, շատ վատն ա, ընկեր։ Դե ինչ էլ ա, մեկը մեկին բզես։ Менять схеме. Հեսա Վինին կարմիր ա ստանալ, հա, ոնց որ։ Արա, այս ինչ է լասկանեն է սրանք, արա։ Յա, դու վրատարե ունենք մենք գոլերին։ Քանել անգեր Կարերասը։ Դու գեր Լորենտեն ուրդուց էր վազում։ Ու այս Հաուսենը չկարողացավ ոչի բան անել։ Պայքար չկա։ У Реала. И догоняет Хулиан Альварес. Но это же Альварес. Альварес проходит. Կոպը դեղին ընկեր։ Любит его. Արա չասա։ Ինքը սա վաղ դեր մենք ալի մանգալի պահը պատկատի։ Ապես գոլը։ Գիտեմ, բեսամ գոլը։ Альварес. Бьет! Օ, եղե սիրտս տեր, չէ՞, ստե ա հիմա։ Իմս հələ չի ասել։ Չէ, հիմա ասա։ Կարվախալ հելա։ Ֆեդե, արա ես էի ուզում այս ամենը, լուրջ եմ ասում։ Ու Ֆեդե։ Դրա Չէ, Ֆեդե չէ, վայ, Գյուլերն էր։ Այս մեկը չէ, պիտի հաներ Ջուդին, չգիտեմ։ Ա, Ջուդը պիտի շուտանից ելած։ Խիա Ջուդը խաղում ու Գյուլերն է հելնում, այսի չեմ ջոգում։ Բայց իրեք պաշտպան էլի։ Լավ, լավ։ Լավ, նա։ Ну а здесь Այն ինչի համար արա։ карточка. Ну так взревел стадион, что как будто сразу красный. Желтый Альваро Каррерасу. Видимо, Հավայ տեղ արա։ Ինչի համար արա։ Խի արեց էդի։ Аргентинец. Ну, просто быстро понял, и Симеоне его понял. Атака Атлетико, передача! Сёрлот! Ապես ինչ է անում Աուսեն, ընկեր, Աուսենսիոն դրա համար չի ջոգում ինչ աներ, որ Хулиан Альварес. Կոնկրետ չգիտեր ինչ Тибо անի։ Куртуа. Себя под- Դեղ Վայ, են ես հիմա։ արա։ Ապես ինչ արեց ապե Աուսենը, ինչ ձև էր պաշտպանվում։ Атлетико опять его зарабатывает. Ռաուլ ասին չէր ջոգում ինչ աներ Հա, ապե։ հասներ վրեն թե դե պահետ։ Չգիտեմ ապե, սի Կուրտուան էր, թե ինքը վատ խփեց։ Արա Ալվարեսին մի տվեք էլի սենց դիրքեր արա։ Նիկոն է կարա խփի։ Էլ Արգենտինացի։ Чемпион мира Нико Гонсалес. Хулиан Альварес. Ударил Хулиан Գիտեի, ապե։ 4-2. Այս գոլերի մեջ ուժը տեսել էի գոլը։ Գնդակը։ Тибо Куртуа и не подготовился к такому варианту. Կուրտուա զիբիլ ընկեր, Կուրտուա զիբիլ ընկեր ուղղակի։ Сегодня он Սաղ դիրքերում կոնկուրենցիա կա, բացի վրատարից։ 4 հատ գոլ արա, այդքան չէին կերել 7 հավ, 6 խաղում։ Некоторые Հա, Ջուդին հանելով ես էլ եմ ուրախ ընկեր, բայց Գյուլերը պիտի մնա դաշտում։ Լավագույն խաղացողին հանես տղա առաջինը հենց։ Այսօր էս ինչ հավայի ֆոլեր են անում։ Խաղի կեսը ֆոլ է ընդամեն։ Мастантуоно. Մենակ է լրիվ ընկեր, սաղ Էնյանն են հավգը, սաղ ձախ վինգեր են, է, Впереди. սաղ ձախ վինգեր են որտեղ։ Երկու ձախլիկ գոնե պիտի լինի աջ եզրում ընկեր։ Ուստե միշտ մենակ է, ստե միշտ մենակ է ընկեր։ И Հանցկոն արդեն երրորդ խաղացնում եմ 10 րոպեում։ Մենակ ապես դե։ Բրեին պիտի մտնի, ապե, ճիշտ է։ Հա։ Բրեին պիտի որ աջից օգնի։ Հələ նայ ոնց հարա գոռում իդեի վրա։ Տոշնի հերն է։ Արի ստե խաղը նայ, ապե։ Տրապից Ալվարեսը Ու երրորդը։ ու պենալ։ Երրորդը։ Ապա ինչ հանում, ապա հանեք ռադար եք ընկեր, արդեն հաբրգել է երկրորդ խաղակեսում։ Էլի էս սենը մնաց դատարկ, ապե։ Մաստանտոնոն անդադ մենակ է, նա ինտե քանի հոգի կա։ Նայ, սաղ Էնյարի վրա են։ Դեպի իրանք մենակ մեր դեմ են լավ ուզում խաղան։ Բարսին է։ Բարսին 6-0 կկրվեն, ապե, բայց մեր դեմ չէ։ Վայ, ես քու Եղի Վալվերդեն է։ արդեն Վալվերդեն էլ է։ Այ նո։ Այ նո։ Նա ամենը Ասենսիոն էս ինչ արել։ Բայց ինչ է, չոմենին էս ինչ արեց։ Ասենսիոն է։ Վալվերդեն չի։ Հա, բայց չոմենին տեսար ոնց պաշտպանվավ։ Հետ գնաց։ Հետ չգնաց, էդե չարեց, նա ինչ է անում։ Չի վազում, ապե։ Վաղեցավ, արա։ 20 խաղա գոլ չի արել։ Հա, գիտեմ։ Մտավ մեր դեմ արեց ախպեր տղեն։ Գրիզմանը գիտեմ։ Վայ, ես քու։ Նայ, Նայ Չուամենին նայ, նայ։ Կենտրոնական պաշտպան չի ուղղակի Չուամենին ապե։ Կիսապաշտպան։ Արագություն ունենա լավ, օքեյ։ Հանդիպումն ավարտված է, պարտվում ենք Ատլետիկո Մադրիդին, ջախջախվում ենք Ատլետիկո Մադրիդի կողմից, ջախջախվում ենք Ատլետիկո Մադրիդի կողմից, վատագույն հանդիպում այս մրցաշրջանը, վատագույն որոշումները Ալոնսոյի կողմից, թե ինչ փոփոխություններ կարելի է կատարել դաշտում։ Դաշտում չի պահում ֆուտբոլիստի, որ խաղի լավագույն ֆուտբոլիստներ, դաշտից հեռացնում է իրան ու դաշտում թողում է Ջուդ Բելինգեմին, ով որ խաղի վատագույն ֆուտբոլիստներից մեկն էր, Կարերասը մինչև վերջ հանդիպումը անցկացնում է։ Կուրտուան ընդհանրապես սեյվ չի անում, ընկեր, ես չգիտեմ, Կուրտուան վրեն բզեց, Սորլոթը մենակ է դա պայես խաղում, ես չեմ հիշում ուրիշ ինչ որ դրվագ, որտեղ որ Կուրտուան մեզ ինչ որ տաշիտ արե։ Կամ չէ, այս սեզոն ինչ որ տեն ժոստկի տաշիտներ արե։ Ատլետիկոն մեզանից լավն էր այսօր միանշանակ, բայց խաղ չենք ցույց տվել այսօր մենք դաշտում։ Չգիտեմ, Վինիսիուսն էր պախատանում ու Գյուլերն էր ստեղծում։ Մբապեն էր դաշտում 0 էր, գոլը արե, բայց այդ գոլը արել է Գյուլերի ֆանտաստիկ փոխանցումը շնորհիվ։ Ռեալիզացիան լավն է այս մրցաշրջանում Մբապեի, բայց բացի ռեալիզացիան ոչ մի բան չեմ տենում այս Մբապեից այս խաղում։ Դա մի առաջատարն է վրոձի։ Այ որ 11 մետր ոնց դնի կպեր։ Հա։ Հա։ Ինչ ասեմ, ապե, բան չունեմ ավելացնելու, բաժանորդագրվեք իմ YouTube-յան, TikTok-յան եւ Telegram-յան ալիքին, բոլոր Telegram-յան ալիքի լուրերը, թարմ ինտերվյուները կարող եք ծանոթանալ հենց Telegram-յան ալիքում Volkers Madrid, որի որ QR-ը կերևա էկրանին հիմա եւ նաեւ կարաք ապիսանից եք գտնել, նենց հա պարտադիր չի սկանավորեք։ Hala Madrid y nada más.